Ուրեմն Մատթեոս Ավետարանեն գուզեմ գարտալ 3-րդ գլուխ 1-12 համարները։ Անցի մասին է եւ անցիմը առաքելության մասին է, որ գսենք Հովհաննես Մկրտիչ, Յոհաննել Մամեդեն։ Եվ իսկապես Հովհաննեսն շատ ավոր անձնավորություն մնա եւ եթե Ուգաս Ավետարանը գարտանք, պիտի տեսնենք, որ Հովհաննեսի ծնունդի մասին արձանագրված է եւ Տեր Հիսուսի ծնունդի թեփքերու մասին արձանագրված է Աստծո խոսքի մեջ։ Գսե այն օրերը Հովհաննես Մկրտիչ եկավ Հորիաստանի անաբադի մեջ կկարոզեր ու գսեր ապաշխարեցեք վազ երենքի տակավորությունը մոտեցած է։ Ասիկա ան է որուն համար Եսայի մարգարեի միջոցով վսվեցավ, որ գսե անաբադի մեջ կանչողին ցայնը դերոջ ջամփան պատրաստեցեք, անոր շաբիղները շտկեցեք։ Հովհաննեսին անտերցը ուղդի մազե էր ու իր մեջ կգաշի է կոդի ուներ եւ իր գերագուրը մարախ ու վայրենի մեղր էր։ Այն ադեն Երուսաղեմ եւ բոլոր Հրեաստան հորտանի բոլոր գողմերը իրեն գուքային եւ գմգրդվեին իր մե հորտանանի մեջ իրենց մեղքերը խոստովանեին։ Երբ տեսա փարիսեցերեն ու սատուկեցերեն շատեր, որ իր մգրդության եկած էին ասավ իջերու ծնունդներ ով իմացուց ցեզի կալու փարգութենեն փախչիլ։ Ուրեմն ապաշխարության արժանավոր բդուխ բերեք եւ մի խորիկ դուք ձեր ներսիտին թե մենք մեզի հայր Աբրահամը ունենք։ Քանզի գսեմ ցեզի թե Աստված կարող է այս քարերեն Աբրահամի որդիներ հանել։ Ալի մագացինը ծառերուն արմադինքով գտրվի։ Ուստի ամեն ծառ, որ բարի բդուխ չի բերեր, կգդրվի ու գրագը գցկվի։ Ես ցեզ ճրով կմգրդեմ ապաշխարության համար, բայց իմ հետևես եկողը ինձ մեզ զորավոր է։ Ես անոր գոշիկները գրելու արժանի չեմ։ Անիկա ցեզ պիտի մգրդես Սուրբ Օքիով ու գրագով, որուն հեծանոցը իր ցերկն է եւ իր գալը պիտի մաքրե ու իր ծորենը ամփարը պիտի ժողվե եւ հարթը պիտի այրե չմարող գրագով։ Թող Տեր օրհներ Սուրբ խոսքին ընթերցումը։ Պատրաստության շրջանի մեջ ենք եկեղեցին, նաեւ պատրաստության շրջանի մեջ է, այս շրջանը գոչվի հիսնակ, Advent, եւ արդեն կտեսնենք պատրաստությունները։ Վերջերս Լիբանան այցելեց Հռոմի բաբը եւ շատ մեծ պատրաստություններ կատարվեցան զինք թիմավորելու, որպես ասենք գաթողիկ եկեղեցի համայն աշխարհի որպես քահանաբեդ, որպես գլուխ եւ բոլորս այդ ցերնակները դիտեցինք եւ հետևեցանք։ Բայց մեկ ամիսեն Տեր Հիսուսի ծնունդը պիտի դոնենք եւ Տեր Հիսուս շատ ավելի մեծն է։ Տեր Հիսուս նաեւ քահանաբեդին մեծ քահանաբեդն է, իսկական այդպես կարտանք Եբրայեցիներուն նամակի մեջ։ Տեր Հիսուսի ծնունդը պիտի դոնենք։ Եվ այդ մեկը նաև մեզ մեկ գրնա բանջել պատրաստություն։ Ինչպես կպատրաստվենք։ Այսինքն է նյութը։ Երբ Աստվածաշունչին գնայինք, նույնիսկ Աստված, Հայր Աստված, Տեր Հիսուսի առաքելության այդ պատրաստության համար անցմը նշանակեց եւ անցմը գրգեց, որ ջամփան պիտի պատրաստեր։ Անաբադի մեջ կանչողին ցայնը գսե դերոջ ջամփան պատրաստեցեք։ Հովհաննես Մկրտիչ։ Բոլորս արկեդենք իր ծնունդի թեփքը, որ արձանագրված է Ուգաս Ավետարանի մեջ։ Հայրը Զաքարիա, Քահանա եւ մայր Եղիսապետ իրենց խոր ձերության մեջ են եւ Եղիսապետ հղացավ, ինչպես որ Սարա խոր ձերության մեջ հղացավ։ Զաքարիա գասկադեցավ եւ համր եղավ եւ խոսեցավ այն անեն, երբ Զավգին անունը պիտի դար։ Եվ գրեց, որ իր անունը Հովհաննես պիտի գոչվի։ Եվ լեզուն բացվեցավ գսե, եւ առաջին խոսքը, որ ասավ Զաքարիա գմարգարյանը այս լղուն առաքելության մասին, Ուգաս 1:71 կամ 72 գսե, Սուրբ Օքիով արդարությունով անոր արչև մեր կյանքի բոլոր օրերում մեջ, անոր արչև մեր կյանքի բոլոր օրերում մեջ եւ թունով մանուկ Բարձրալին մարգարեն
պիտի գոչվիս։ Քանզի դերոջ արջևեն, երեսին արջևեն պիտի երթաս, անոր ջամփաները պատրաստելու, անոր ժողովրդին քիծնելու իրենց փրկությունը, իրենց մեղքերուն թողությունով։ Հովհաննեսի առաքելությունը այս էր, եւ հայր այսպես մարգարեաց։ Եվ կտեսնենք, որ իսկապես այս առաքելության մեջ է։ 69-րդ համարի մեջ կսե օրհնյալ է Իսրայել Տեր Աստվածը, որ մեզի այցելության ելավ։ Այս մեկը մեզի գիշեցնե ելից քիրքը, որ մեզ այցելության ելավ եւ իր ժողովրդին փրկություն ըրավ։ Եվ մեզի փրկության եղջյուր մանեց իր Դավիթ ծառային դունեն։ 5 դարանի մեջ կարտանք, որ երբ որ Իսրայելի ժողովուրդը Եգիպտոսի մեջ քերության մեջ էին, գսե դերը իր ժողովրդին աղը լսեց եւ այցելության ելավ եւ իրենց դարաբանք իրենց նեղությունը դեսավ եւ որոշեց փրկություն անել Մովսեսի ցերկով։ Հոսա նույն միտքը, նույն կապարը եւ մեզի փրկության եղջյուրը մահանեց սկսե իր Դավիթ ծառային դունեն։ Քիչ առաջ կարտացվեցավ Եղիսե մարգարեության քիրքը, Եղիսեի շարավիղեն պիտի կգսե Մեսիան։ Տեսնեք 5 դագարան նոր դագարան այս բոլոր պատկերները կտեսնենք այս հատվածի մեջ։ Հետևաբար այս մարգարեության խոսքերում մեջ գժշտվի որ Հովհաննեսի առաքելությունը որպես նախագարաբեդ, անոնք որոնք գարաբեդ է իրենց անունը նախագարաբեդ, այսինքն որպես ջամփա պատրաստող Դեր Հիսուսի։ Եվ այս մեկը անշուշտ մահակյա մարգարեության մեջ կրված է եւ քիչ հետ պիտի անդրադառնանք անոր։ Մատթեոս 3-րդ գլուխի մեջ Հովհաննես իր առաքելությանը սկսած է եւ կարոզե անաբադի մեջ։ Անաբադի մեջ կանչողին ցայնը, նաեւ այս մարգարեության արձականքն է Եսայի մարգարեության։ Դերոջ ջամփան պատրաստեցեք։ Իսրայելի համար անաբադը նաեւ խորհրդանշական իմաստ ունի, իրենց ենթագիտակցության մեջ իմաստ եւ արժեք, հոգեվոր արժեք ունի, որովհետեւ ազատության նշան է։ Ազատության նշան է։ Դերս իրենք Եգիպտոսի եգրեն քերութենեն ազատեց Մովսեսի առաջնորդությամբ եւ զիրենք անաբադը դարավ։ Եվ յետքը կանանու երգիրը դարավ։ Եվ բոլորս ալ գիտենք, որ իրենք անաբադի մեջ ինչպես վարվեցան եւ ինչ ըրին։ Եվ այս միտքը գնչե Հովհաննեսի այս խոսքերում մեջ։ Բայց այս անաբադը, այս փրկությունը այլ դեսագի փրկություն է։ Մարդկային քերութենեն փրկություն չէ, փարավոնին քերութեն, կամ հռոմեական գայսրության քերութ, հոսալ իրենք քերի են, հռոմեական գայսրության քերիներն են։ Եվ համանապար այդ մեկը անգալեցին, այդ մեկը սպասեին գոր եւ չգրցան հասկանալ Տեր Հիսուսի առաքելությունը։ Այս մեկը մեղքի փրկություն է։ Եվ ադորամար գսե որ Հովհաննեսի գոչը ապաշխարության հրավեր է։ Ապաշխարեցեք։ Վազ երենքի թակավորությունը մոտեցած է։ Եվ մեղքերու թողության համար գմգրդեր զիրենք։ Ուրեմն գտեսնեք Աստծո ծրագիրը դարբեր ցևով գսկսի, դարբեր նպատակով գսկսի։ Եվ անշուշտ իր գոչ ապաշխարության հրավեր եւ այս մեկ գապված է նաեւ դերոջ ջամփան պատրաստելու։ Այսինքն Մեսիային քալստյան հետ կապված եւ ինչպես պիտի պատրաստվի ժողովուրդը մեղքերու խոստովանությունով, ապաշխարությունով։ Այո, սիրելիներ, Հովհաննեսի քարոզության եւ այս հրավերի մեջ կտեսնենք, որ եւ նաեւ հակվածքի մեջ, նույնիսկ հակվածքի մեջ արձականքներ կան կամ արմատներ կարելի է գտնել 5 դարանի մեջ։ Գսե իր անթերց ուղդի մազեր եւ իր մեջքը գաշի է կոդիգար։ Գիտեք այս մեկը որու հիշեցնի։ Եղիա մարգարեն, որ նաեւ ապաշխարություն կարոզեց, ապաշխարության հրավիրեց եւ փաղի չասվածներուն թեմ հրաշք գրավ։ Եթե պատմությունը գիտեք, հավաքեցեք գովերը եւ այլն եւ դախտակ բան դրավ, ասավ նայինք ով գրնա գրագիչեցնել։
Եվ փահի քահանաները աղոթեցին, ցածկրդեցին, իրենց բادرեցին եւ փամը չեղավ։ Եվ գսե որ Եղիա գաղոթե եւ երկնքեն գրակ կիչն է։ Եվ այդ ամբողջ վրան ճուրա տապեց եւ այդ ամբողջ գենթայները այրեցան։ Բայց ժողովուրդը պատրաստ էր դարձիկալու։ Քանի որ գսե որ Իսրայել ժողովուրդը մդիկ չրին, պատրաստ էին ապաշխարական որ խստաբարանոց էին, այնդ ժողովուրդ, սիրտերին գարձացած, ինչպես անաբադի մեջ նույն գեցվածք ունես եւ դերը 40 տարի իրենք անաբադի մեջ դարձուց։ Յետքը երկիր դարավ, որպես ծեր հոգիները, ծեր սրտերը Աստծո առջև խոնարհին։ Այդպես կգարտանք Աստծո խոսքի մեջ։ Այո, Եղիա ապաշխարություն կարոզեց եւ Մաղաքիա մարգարեության մեջ գսե հիշեցեք իմ ծառայիս Մովսեսին օրենքը, այսին այն կանոններն ու պատվիրանները, որոնք անոր դվի կորեփի մեջ բոլոր Իսրայելի համար։ Ահա ես Եղիա մարգարեն ցեզի պիտի գրգեմ։ Թե դերոջ մեծ ու ահեղ օրը չեկած, անիկա հայրերուն սիրտը որդիներուն ու որդիներուն սիրտը հայրերուն պիտի դարձրե, որ չլա թե եսքամ ու երգիրը անեցկով զարնեմ։ Եղիա բոլորս ալ գիտենք, որ ողջ առանց մեռնելու երկինք առնվեցավ։ Եվ ուրեմն Եղիան պիտի կա կամ Եղիայի հոգիով մեկը պիտի կա։ Ուրեմն Հովհաննես Մգրդիչ այս պատկերը գիշեցրե, որ եկած է դերոջ ճամփան պատրաստելու։ Այո, անեկավ դերոջ ճամփան պատրաստելու։ Ինքսավ ես ճրով կմգրդեմ մեղքերու խոստովանության համար, բայց ինձ մե վերջի եկողը ինձ մե մեծ է եւ ինք Սուրբ Հոգիով պիտի մգրդե։ Սուրբ Հոգիով պիտի մգրդե եւ կտեսնենք Սուրբ Հոգի մգրդություն նամանավանդ կորձրակելոցի քրքի մեջ եւ կապաշխարեին եւ Սուրբ Հոգիով կմգրդեին։ Ինչպես պատրաստվել Տեր Հիսուսի քալստյան։ Հովհաննեսի հասկացողությամբ այս հատվածի մեջ ապաշխարությունով եւ անշուշտ նաեւ քիչ հետ կտեսնենք որ կորձով, քանի որ ապաշխարությունը չի փավեր, բայց նաեւ ապաշխարության հետ նաեւ կորձ պետք է լա մեր կյանքի մեջ։ Ապաշխարություն կնշանակե դարբեր մտածել եւ դարբեր ապրիլ։ Ասի նաեւ մեկնաբանություններն մեկն է որ ցևոմը կմտածես կյանքիդ մեջ եւ ցևոմը գաբրիս եւ երբ որ գաբաշխարես սերը որ այդ լման մտածելագերբդ եւ լման ապրելագերբդ 360 դերևս դիգրի այլ ընթացք գարնե։ Արաքյալը գսե մի գերբանիկ աշխարհին գերբանակով ապացեր մտքին նորոգությունով նորոգվեցեք որբեսի կնեք թե ինչ Աստծո գամքը որ բարի եւ հաճելի եւ գադարել։ Ուրիշ տեղ գսե Քրիստոսի միտքը ունեցեք։ Նաեւ Նիկոդիմոսի սա վերսին զնունդ պետք է քեզի։ Գտեսեք դարբեր բարեր Քրիստոսի միտքը ունեցեք, այսինքն եթե մենք աշխարհի միտք ունենք եւ աշխարհի մտքով սկսմունքներով գաբրինք, երբ որ վերսին զնունդ կյանանք, երբ որ գաբ աշխարհենք, մեր ամբողջ միտքը, մեր ամբողջ ուղղությունը կփոխենք եւ գսենք որ օքեյ, ես Քրիստոսի միտքով պիտի ապրեմ։ Եվ ոչ այս աշխարհի միտքով։ Եվ Քրիստոսի միտքը շատ հստակ է մեզ համար։ Քրիստոսի ուզածը շատ հստակ է մեզ համար, քանի Քրիստոսի միտքը իր կյանքի մեջ գտեսնենք եւ իր խոսքերու մեջ գտեսնենք, Աստծո խոսքի մեջ գտեսնենք։ Ասել է որ ես ինձ գսեմ որ ես ասկեի հետ իմ կյանքս Աստծո խոսքին ճշմարտությունով պիտի ապրեմ։ Սուրբ Հոգին առաջնորդությունով պիտի ապրեմ։ Ուրեմն այս մեկն անգյունատած եւ Հովհաննեսը ապաշխարեցեք ընթացքի մեջ եք փոխեցեք ձեր կյանքի ընթացքը որովհետեւ երկի թակավորությունը մոդեցած է դարբեր մտածել կյանքի նոր ուղղություն տալ Տեր Հիսուս Քրիստոսով ուղղասի մեջ կս ամոր երկու վերարգու ունի մեկ հատը ինչ թողնե ուրիշին թողնա մենք երկու հատ ունենք երեք հատ կուզենք ունենալ դեսեք դարբեր իմ ամեն պարացի օրեն չէ որ երկու հատ ունենք մեկ հատը գուտանք բայց կյանքի ոչ եւ եթե ունիս պետք է դաս ինչու՞ չէ չունեցողին
լավ գլայ թե դաս։ Խոստովանություն, ապաշխարություն, մեղքերու թողության մգրդություն։ Առաքելություն այսպես է Հովհաննեսի, բայց կսե որ ես ցեզ չրով կմգրդեմ մեղքերու թողության համար, բայց ինձ մե վերջ եկողը ավելի մեծ է։ Փունդրան ինքն ես չեմ։ Ինքը ցեզի Սուրբ Հոգիով պիտի մգրդե։ Անշուշտ քույրեր, եղբայրներ, այս բոլորը պիտի շեշտվին Տեր Հիսուսի առաքելության եւ քարոզության եւ կյանքի մեջ։ Քանի որ Հիսուս կսկսի որ քիչ հետ պիտի կա մգրդվի եւ Հիսուսի կյանքը պիտի սկսի։ Աբա խոսքը ուղելով գսե փարիսեցերուն եւ սատուկեցերուն, որոնք հետաքրան է որ իրեն գալ եկած էին, գսե իրենց մի գարձեք որ Աբրահամի որդիները լալով գրնակ փարգութենեն փախչիլ։ Մի ասեք որ մենք Աբրահամի որդիներն ենք, մենք այսպես ենք, մենք քրիստոնյա ծնած ենք, մենք հայ ծնած ենք, 1700 տարվա քրիստոնեություն ունենք, մի ասեք գսե այսպես։ Ասված փոխված կյանքի բդուղ գուզե, որ մեր հավատքեն գուկա, եւ ոչ թե մեր նախայրերեն ժառանգած բամը չէ, ասիկա որ մեր DNA-ի մեջն է։ Այո, իրենց կյանքի օրինակ կարևոր է մեզ համար, բայց հավատքը կարևոր է, քանի որ գսե որ գբահանչե Աբրահամի հավատքի օրինակին հետևիլ, քանի որ գսե Աստված կարող է այս Աբրահամի որդիներ հանել։ Հետևաբար փարիսեցիներն ապաշխարելու էին կարծես։ Եվ նույն ադորամը Նիկոդիմոսի իսավ։ Պետք է քեզի վերստին ծնանիլ։ Ելիրաս օրենքի կապվածություններեն, քանի որ փրկությունը օրենքով չէ, փրկությունը շնորհքով է։ Ինչ էր Աբրահամ։ Վստահեցավ Աստծո հրավերին։ Ասա որ Աստված դերքսե ցկե երգիրիդ եւ քնա ուր որ քեզ միտնանիմ։ Չսավ ուր գտան իսկոր շալգվեցավ քնած։ Իր հին յանքը, իր հին դեղը ցկեց եւ քնած առանց գիտնալու որ ուր գերտար։ Այսպես կգարտանք Աստծո խոսքի մեջ։ Ամփոփչական վստահություն եւ հնազանդություն Աստծո խոսքին։ Այս է Աբրահամի դիբարը մեզ համար։ Երբ Սարա հղության աբիդիսը լսեց, Սարա խնդաց, ինչպես կլա որ ձերության մեջ ես զավակ մյուդենամ, բայց Աբրահամ չի հասկացավ, այլ հավատաց մինչ գինը Սարա խնդաց։ Եվ ռեշտակսը որ ինչ համար Սարան խնդագոր։ Երբ դերը խնդրեց որ Իսահակը զոհե, պատրաստ էր լման հնազանդելու Աստծո խնդրանքին, եւ չսա ով դեր ասկանդարի սպասեցի եւ հիմա դեպիր եւ ետ պիտի առնես գլամը շալգեց Իսահակը եւ պատրաստ էր զոհելու, պատրաստ էր իր լավակույնը դալու, զավգեն լավակույն բանգա յանքի մեջ, մանավանդ որ 80-90 տարի սպասածես որ դերը քեզի զավակ մի դա, հիմա գսեգոր որ եգուր եւ զոհ մատուցան է, բայց իր լավակույնը դալու։ Մենք պատրաստ ենք մեր լավակույնը դալու մեզ համար, ինչ է մեզ համար լավակույնը։ Դերը բոլորեն գրնա Աբրահամի որդիներ հանել գսե Հովհաննես Մգրդիչ, ուրեմն անոր նմանելու ենք, Աբրահամի հավատքին նմանելու ենք։ Վերջավորության մեր պատրաստությունը Տեր Հիսուսի նաև ծնունդին կնշանակե մեր հոգևոր կյանքերը արժևորել։ Պետք է ցեզ ապաշխարության բդուղ գսե, արժանավոր բդուղ բերեք։ Եվ ձանր խոսքը գսե վերջավորության մեր կյանքերը արժևորել եւ տեսնել թե որքանով ապաշխարության արժանի բդուղ ունենք։ Ինչու? Որովհետև գսե գացինը ուր գտրվի զարինքով գտրվի։ Եվ այն զարը որ բարի բդուղ չի գա իր մեջ պիտի գոդրվի ու գրագը գծկվի։ Որովհետև անպետք զարմն է, անբդուղ զարմն է, որուն համար։ Ուրեմն ծնունդը նաև մեզի հիշեցում է վրավերը այս մեկը ընելու։ Ինչու? Քանի որ Տեր Հիսուս, քանի որ եկեղեցին գհավատա Տեր Հիսուսի քալստյան, երկրորդ քալստյան։ Եվ հետևաբար մեզ ամեն մեկս Տեր Հիսուսի հաշիվ իդանք մեր հոգևոր կյանքին համար եւ մեր կյանքին համար։ Ուրեմն այս գլուխը նաև այդ մեկը հիշեցն է, գացին արմատինքով գտրվի։ Թեև այս մեկը փարիսեցերուն
ուղղված էր, որոնք կհբարդանային Աբրահամի որդի լալով, բայց նաև մեզի ալ ուղղված է։ Մեզի ալ գիշեցրե, որ չենք կրնար անբդուղ կյանք ապրիլ մեր կյանքի մեջ։ Եվ չենք կրնար անբդուղ կյանք ապրիլ եւ այդպես Տերոջը առջև գնալ։ Երբ մգայել մաջանի մեջ կսե, որ պետք է բարապ ցերկով ելնել Տերոջ առջև։ Հոգիմ անգամ շատ չեմ գսե վայլը։ Եվ պետք է բարապ ցերկով ելնել։ Ինքներն հարցում կարծնե որ։ Եվ մենք մեզի հարցնում ենք, որ պետք է բարապ ցերկով ելնենք Տերոջ առջև։ Մեր ցերկերում մեջ, մեր կյանքերում մեջ հոգևոր բդուղներ կան, մգայելի անշուշտ Սուրբ Ոգին բդուղի մասին, բայց բդուղ կա։ Կյանքի որ մարզի մեջ հոգևոր բդուղները բացակայ են։ Եթե անշուշտ Տեր Հիսուսը ընդունած ես կյանքիդ մեջ։ Եթե չես ընդունած, մտածելու ես ընդունելու մասին։ Հովհաննեսի հրավերը նաև մեզի համար է, բոլորին համար է։ Բայց կյանքիդ որ մարզի մեջ հոգևոր բդուղներ բացակայ են եւ պետք ունիս փոփոխության, պետք ունիս նոր ընթացք որդեգրելու, փոխելու կյանքդ, փոփոխության քայլ առնելու։ Ուրեմն այս պատերազմության շրջանի մեջ նաև այս մեկը նաև մեզի համար հրավեր է եւ մեր պատերազմության մեկ կարևոր բանն է, որ հավատացյալը եկեղեցին նաև այս ինքնարժևորումը, ինքնին արժևորելու այս մեկը պետք է եւ ինքն իրեն այս հարցում պետք է հարցնի, որ որքան բդուղ կա մեր կյանքի մեջ, որքան եկեղեցին հոգևոր բդուղ ունի այսօր, որքան մեր եկեղեցին հոգևոր բդուղ ունի։ Եվ անշուշտ երբ որ եկեղեցի մասին կխոսենք, շենքի մասին, գարույցի մասին չենք խոսիր, հավատացյալներու մասին կխոսենք, Քրիստոսի մարմնի մասին կխոսենք, անձերու մասին կխոսենք։ Դերը դա որ Հովհաննեսի այս հիշեցումները մեզի նաև հասնին լսելի լան, որովհետեւ մենք ալ գանանք մեր կյանքի մեջ մեր ջամփաները պատրաստենք այս ծնունդի իրականության իր парքին համար ամեն